Հանուն Հոր և Հոգուի Հոգուսը Քո, ամեն։ Աստծո ողորմությամբ այսօր աղոթքի մի քանի նյութեր կամ մի քանի տեսանկյունների մասին պիտի կիսվենք։ Ինչու են այսքան կարևոր Հիսուսի ասածները։ Սրանք հոգևոր օրինաչափություն կամ օրենքներ են, որոնք տիեզերական օրենքների նման, եթե մի տեղ գնաս, չի փոխվի։ Օրինակ Երևանում նույն ձգողական ուժն է, ինչ որ գնաս մի հատ ուրիշ երկիր, նույն օրենքն է, որ գործում է։ Եվ սա շատ կարևոր էական մի հատկանիշ է մեզնից յուրաքանչյուրի համար, որ հոգևոր օրենքները բնավ չեն փոխվում, կլնեն դրանք հին ուխտի մեջ, նոր ուխտի մեջ։ Որտեղ ասես դու, եթե մի օրինաչափություն գտնես, օրենք գտնես, որ Աստծո բերանը խոսել է, այդ օրենքը բնավ չի փոխվի։ Եվ այսօր Հիսուսի բերանով եկեղեցին մեզ ներկայացնում է մի օրենք, օրինաչափություն աղոթքի մասին։ Եթե հիշում եք Մաթեոսի ավետարանում, Հիսուսը շատ էր խոսում շատախոսության մասին, ասում էր աղոթքի մեջ շատախոսմի եղեք։ Այստեղ էլ մի քիչ հետո կկարդանք, Հիսուսն ասում է անդադար նույն բանը խնդրեք, աշխատենք այս երկու բանը իրար հավասարակշռել շռել։ Ղուկաս 18 գլուխ, նրանց մի առակ ասեց այս բանի վրայով, թե պետք է ամեն ժամանակ աղոթք անել ու չձանձրանալ։ Ասաց դատավոր կար քաղաքի մեջ, որ Աստծուց չէր վախենում, մարդկանցից չէր ամաչում։ Նույն քաղաքի մեջ որբե վարի կար, որ նրան էր գալիս ու ասում էր, իրավունք արա ինձ ու ազատե ինձ իմ ոսոխից։ Ժամանակ դատավորը չէր ուզում նրան լսել, բայց հետո ասեց իր մտքի մեջ, թեև Աստծուց չեմ վախենում, մարդուց չեմ ամաչում, գոնե այս որբևարին ձիս ձանձրացնելու համար իրեն իրավունք կանեմ, որպեսի չգա ամեն ժամանակ ինձ թախանցի։ Տեր ասեց, լսեցիք անիրավ դատավորը ինչ ասում, հապա Աստված իր ընտրյալներին իրավունք պիտի չանի, որոնք ցերեկ ու գիշեր իրեն կխաղակեն, թեև երկայնամիտ էլ լինի, ձեզ եմ ասում, թե շուտով նրանց իրավունք պիտի անի, բայց որդին մարդո երբ գա, արդյոք հավատք պիտի գտնի երկրի վրա։ Ուրեմն շատ կարևոր է իմանալ, որ Հրեաստանում հրեական օրենքը աշխարի ամենահամայնական կոմունիստական օրենքն էր։ Մենք կոմունիզմ ասելով այսօր շատ վատ բան ենք հասկանում, այն վայրենի կոմունիզմը, որ Սովետը հաստատեց, որտեղ սաղ կյանքներում ինկվիզիցիայի վրա են խնդում, ինկվիզիտորները 80,000 մարդ են սպանել, բոլշևիկները, սպանածները միլիոններ են։ Դուք գիտեք, որ Կամբոջայի կոմունիստները 30%-ը ժողովրդի սպանեցին, եթե մեկը հիվանդանում էր, սպանում էին, ասում էին հատուկ հիվանդացել ես, որ հեղափոխությանը վնաստաց չաշխատելով։ Միշտ մարդիկ ինչ-որ մահանա գբռնել։ Հրեական համայնքի մեջ դատավոր չկար, դատավորը սինագոգի ծերերն էին կամ սինագոգի խորհուրդը, ժողովարանի խորհուրդը, սրանք հավաքվում էին, ինչ վճիր կայացնեին լինում էր։ Օրինակ, եթե սրանք հավաքվեին, ասեին, այս մարդը պիտի մեռնի, սպանում էին քարկոցելով։ Շատ դժվար էր այս ժողովարանի վճիրը չկատարելը, որովհետև աղոթատեղի վճիրը չկայացնելը դուրս էր մղում հրեական համայնքից, և այդ մարդու վիճակը այդքան էլ նախանձելի չէր լինում։ Այս դատավորը ով էր, ուրեմն սրանք դրսից եկած մարդիկ էին հռոմեական կայսրության նշանակած, և շատ անբարիշտ մարդիկ էին, այսօրվա խոսքով խոպանչի։ Սրանք հսկա գումարներ էին աշխատում, թալանում էին և ծռում էին իրավունքը։ Ինչ էին անում,
ով որ շատ փող էր տալի, նրա օգտին էին որոշում։ Եթե Հիսուսը պատմում այդ դատավորի մասին, երկու հատկանիշը նշում, ասում է, այդ մարդը Աստծուց չէր վախենում, մարդկանցից չէր ամաչում, եթե հրեալն էր և Աստծուց չվախենար, ինչ կանեին, սպանելու էր, քարկոծելու, եթե այդ բանը չանեին, Աստծու անեծք էդ համայնքի հետ կդիրներ։ Դուք ուշադիր դարձրեք, թե այսօր Սատանան քրիստոնյաներին ինչ արել։ Տարբեր տեսակների քարոզներով Աստծո վախը, երկյուղը մեր սրտից հանել է և մենք դարել ենք խոտելի մի բան, դենք ցելու մի բան։ Այս բանը ես կուզեի այս դատավորի պատմության մեջ մեր ականջներին օղանենք։ Միշտ հիշենք, որ հանճարը իմաստությունը սկսվում են, իմաստության սկիզբը տիրոջը երկյուղն է և չարությունից հետ քաշվելը հանճարևը։ Հանճարեղ մարդը այն մարդը չի, ով գյուտեր է անում։ Հանճարեղ մարդն է, որ չարիք պտիանի չի անում, հետաքաշվում։ Եվ երբ որ Հիսուսին պտի դատեին, երբ որ սինագոգը իրավունք չուներ մարդուն խաչեր, տարանք Պիլատոսի մոտ, այսինքն Պիլատոսը այդ ժամանակ հանդիսացավ որպես Հռոմի ներկայացուցիչ, որ կարող էր դատանել, մեծ դատավոր, գլխավոր դատավորը Հրեաստանի մեջ Պոնտացի Պիլատոսն էր որպես Հռոմի ներկայացուցիչ։ Այս մարդը շատ ապիկար մարդ էր, այս դատավորը։ Առաջինը Աստծուց չէր բախում, մարդկանցից չէր ամաչում։ Եվ հետաքրքիրն էր, որ ինքը անձամբ վկայում է իր մեջ այդ բանը։ Եվ որ դուք հարցնեք, ինչ գիտեք, Հիսուսը մի պատմություն է պատմում, ասում է, այս մարդը իր մտքի մեջ մտածեց, ինչ գիտես մտքի մեջ ինչ է մտածել։ Տեսնում ենք, որ Հիսուսի աստվածության բացարձակ մի հայտնություն է ստել։ Հիսուսը գիտի մարդը իր սրտի մեջ ինչ է մտածել։ Այդ մարդն էլ գիտի իր մասին, ասում է, ես Աստծուց չվախեցող մարդ եմ և մարդկանցից չամաչող։ Եթե դուք ուշադրություն եք դարձրել բոլոր օրենքը, թե տասնաբանյան, թե Հիսուսի ասած մնացած օրենքները երկու մասի են բաժանվում։ Առաջինը պարտականություն Աստծո հանդեպ, երկրորդ պարտականություն մարդկանց հանդեպ։ Այս մարդը սա հարցերը լուծել է։ Աստծուց չէր վախում, ինչ ուզեր դիաներ, մարդկանցից չէր ամաչում։ Այսինքն լրիվ արհամարել էր աստվածային օրենքները, այդ օրենքի վերած օրհնություններն ու անեծքները։ Սա շատ վտանգավոր մարդ է, դժբախտաբար այսօր ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում այսպիսի մարդիկ շատ կան։ Աստծուց չվախեցող, մարդկանցից չամաչող։ Ես հիշում եմ, որ կոմունիստների ժամանակ մի հատ լիմոնադ արտադրող էին ցույց տվել ու քննադատել էին, որ թալանը մա գողանը մա այս անում են անում, այդ վատ խոսքեր էին ասել այդ մարդու մասին, այդ մարդը սենց ասեց, ես ինչ լավ որ էր ասա, ինձ հեռուստացույցով ցույց տվին։ Իրան էր չի դեզակրիկրել, ուղղակի իրան ցույց էր տվել։ Ուրեմն ես ինքան հազվագյուտ է պատահել այս մարդու տեսակը, որ Հիսուսը առակ է բերում ու պատմում է, բայց դժբախտաբար մեր օրերի մեջ այսպիսի մարդիկ մի քիչ շատ են պատահում։ Ուրեմն այս մարդը դատավոր էր, նույն քաղաքի մեջ որբև արի կար, որ նրան էր գալիր ու ասում էր, իրավունքը ինձի ազատես իմ ոսոխից։ Եթե այդ կծենք բրնենք սրա ոսոխը ով էր, չէ, Սատանայի հարց չկա, դատավորը Սատանից ոստի ազատին։ Ուրեմն այս երևում է, թե ամուսնու մահից հետո որբևարիները ամենախոցելին էին Իսրայելի մեջ,
որովհետև ժառանգության հարցերը շատ դժվար էր սրանց հատկացնելը։ Երևա թե սրա փոսոքը հարևաններ կամ ազգականները, որ ուզում էին սրա ամուսնու ժառանգ թողած բաները թալանեն։ Եվ օրենքով այդ բաները կնոջն էր պատկանում։ Սա հետաքրքիր աղոթք անում, հլը լսի ինչ ասեմ։ Իրավունք հրե ինձի, ազատե ինձ ոսոխես։ Այսինքն իմ օրինավոր բանը տուր ինձ, ինքը ավելորդ բան չի ուզում։ Որովհետև ես թշնամի ունեմ, դու որպես դատավոր պարտավոր ես նրանից ինձ ազատել։ Պարզես դատավորը ինչ էր մտածում, խի պտի քեզ իրավունք անեմ, ինձ փող չես տվել։ Սպարսքան այսի, քննարկելու արշիս, անբարիշտ մարդը մտածում է, ինձ ինչ շահ այդ կնգան լավություն անեմ։ Բայց ես կինը շարունակ պնդում էր այս հարցը։ Շարունակ, հարատև։ Եվ ես մարդը հայերեն ասաց ձանձրացավ։ Իր մտքի մեջ ասեց. Եթե աստծուց չեմ վախենում, մարդուց չեմ ամաչում, գոնե այս որբևարին ինձ ձանձրացնելու համար իրեն իրավունք անեմ, որպեսի չգա ամեն ժամանակ ինձ թախանձի։ Հիմա Հիսուսը ինչ ասում։ Ասում է, լսեցիք, այդ անբարիշտ վատ մարդը ինչ ասում։ Հապա Աստված իր ընտրյալներին իրավունք պիտի չանի, որոնք ցրեք ու գիշեր իրեն կախաղակեն, թեև երկայնամիտ էլ լինի։ Ձեզ ասում եմ, որ շուտով նրանց իրավունք պիտի անի։ Ուրեմն, մենք տեսնում ենք աղոթքի մի հետաքրքիր կողմ, սա կոչվում է հարատև աղոթք։ Օրինակ ես վերջերս, ես հարատև ես աղոթքն էի անում, ասում էի, բաց մեզ Տեր, ողորմության, բժշկության, փոքրության դուռը։ Ինչա ողորմության դուռ Տերը բացի։ Այսինքն մեր հանցանքները Տերը թող իր ողորմությամբ հանդես անի, թե չէ այդքան էլ լավ բան չի սպասում։ Այս գիշեր Հայաստանում երկրաշարժ եղավ Նախիջևանի սահմանի մոտ, ինչ-որ կամաց-կամաց Հայաստանի կողքերը երկրաշարժը պտտվում, Աստված թող մեզ ամեն չարիքից ազատի։ Ուրեմն հարցը, հոգևոր օրենքի հարցը սա, եթե ես ամեն օր նույն բանը խնդրեմ, Տերը կլսի, որտև անիրավ դատավորից բարի, արդար ու սուրբ է Տերը, բայց այդ բանը եթե ինձ օրինավոր լինի։ Ինչ է ասում Աստված, որ ասում է շատ ախոս մի եղեք։ Եթե դուք մեր աղոթներն է լստե, որ անում ենք, լսենք խոսքը սեսորվա աղոթքի չի, մենք երբեմն հենց դեպ աղոթք ենք անում։ Ես այն օրը պատմեցի աշխարհի ամենալավ աղոթքը, այսօր մի հատ օրինակ էլ կնայենք։ Երբ որ այդ կույրը գնում է, բերում են Հիսուսի մոտ, Հիսուս ես կույրին ասում է, ինչ ես ուզում, որ քո համար անեմ։ Ես կույրը չի ասում, տղուս ոտն ացավում, աղջկաս գլուխը, մի հատ կնիկ ունեմ, ղանջղա, ինձ դրանք ազատի։ Ես մարդը շատ հասարակ պարզ աղոթք անում։ Ասում է, ես քորեմ, ուզում եմ տենամ։ Եթե դուք ուշադրություն դարձնեք մեր առած աղոթքներին, ոնց որ Աստծուն լաբիրինթոսով տանենք աղոթքի ժամանակ։ Երբեմն մարդուն ասում ես, ինչ ես ուզում, մի բան ասա, չգիտի ինչ ասի, կամ ամաչում ասի։ Մենք երբեմն մեր դարդը ցավը չգիտենք։ Սա շատ կարևոր բան է, որ մեր աղոթքի կանգնելուց առաջ մեր հարցը հստակեցի, ինչ եմ ես ուզում Աստծուց։ Աստված ինչ ա ուզում ինձնից։ Հստակ, պարզ ես հարցով մոտենանք Աստծուն։ Եվ ես շատ կարևոր մի կետ ա, որ Աստված ես օրինաչափությունը պահպանում ա, որ մեզ ողորմություն անի։
Երկրորդ կարևոր դասը, որ այստեղ սովորում ենք, այստեղ չի ասում ամեն աղոթք, ամեն խնդրված ես պետք է կարգավորեմ, կարգադրեմ, լուծեմ, այսպես բան չկա։ Ուրիշ տեղեր մենք գիտենք Աստծո կամքի համեմատ, օրինակ Աստված այդ կույրին ուզում էր, որ տեսնի, ուզում էր, այո, Աստված ուզում է, որ բոլորը փրկվեն ու ճշմարտությունը ճանաչելու կան, ինչպես նաև այդ կույրը, ուրեմն Աստծո կամքը կար։ Մի դեպք ուզում եմ պատմեմ, որ շատ շուտ քարոզների ժամանակ էլի պատմել եմ, մեր երեխեն փոքր էր, սրիչը չեմ անեմ, ուզեցի մատից սրեմ, այդ սրիչը տեսա, ընդմենց մի այդ բայնասուն դարդ բանարեց, որ տուրից այդ սրիչը, բուջուրա շատ, ես էլ ասի կտամ, ձերը կկդրի, կկծի, պլպլան սրիչը էլի, այդ սրիչը տվես երեխեն ձերները կտրեց, լացմա ցավից, բայց սրիչը ոչ չի թողնում, ինչի համար, որտեղ փայլում է, ուրեմն մի կողմից այդ սրիչը լավ բան է, փայլում է, մի կողմից իրան նա վնասում, բայց ձերից ոչ չի թողնում, ես այդ օրը շատ ազդվեցի, և Աստծուց դաս առա, այդ դասը հեն էր, մենք երբեմն բաներ ենք ուզում, որ հլը ժամանակը չի, բայց մի քանի տարի հետո ինքը այդ սրիչը վերցնում թրաշում էր, այդ պահին ես տեսա, որպես սիրով հայրիշտ անեի, բռնեցի ձերը, սրիչը հանեցի, որ էլ մնացած տեղերը չկտրտեր, ամեն բանի ժամանակը կա ասման Աստված, հիշում եք, չէ, ամեն բանի ժամանակը ունի, մենք երբեմն բաներ ենք խնդրում, որ մեզ համար կարա շատ վթարային լինի, օրինակ մի հատ դեպք ասեմ, որ Աստված երբեք քեզ չպտի պատասխանի քո աղոթքին, ես ձեռս մտցնում եմ, ասում եմ Աստված ինձ պահի, 100% չի պահել, ոտև Աստված ինձ խելք է տվել, այս խելքից մեջ իմաստություն կա, որ այդ բանը չանեմ, և շատ հավատացյալներ նման աղոտքներ են անում, այս քանի օրը չեմ անում, լսեցիք, որ ես ռադիո խոսեցի, թե չէ ազգային ռադիո, էությունը սա էր, մենք բաներ ենք ցանում, հետո քաղելու ծանր ենք տանում, դժվարանում ենք, տառապում ենք, օրինակ մեր ընտանիքները երեք հիմնական սյուների վրա պտի կանգնեն, որպես հայր, Տաթևացին մեր հայրը ասում է, որ երեք կարևոր ֆունկցիոնալ բան ուներ Ադամը Եդեմի պարտեզի մեջ, որ տյաներ, Ադամը թագավոր էր, Ադամը քահանա էր, Ադամը մարգարե էր, մենք ես ներդաշնակությունը կորցրել ենք, հետաքրքիր է, որ այդ երբ որ ընտանիքի մասին այրուկին մի մարմին խոսում ենք, այդ հաղորդավարն ասեց, որ չի կարելի ամուսնու կնոջը ծեծել, որովհետև բռնություն է կիրառվում, ես ասի ավելի վատ բան ասեմ, որ մենակ բռնության հարցը չի, այդ մարդը ընդհանրապես չգիտի, որ այս կինը, որ Աստվածը իրա տվել, իրա մարմնի մի մասն է, լսում ես ինչ եմ ասում, որտեղ ոչ ոք իրա ձեռը չի ծեծում, հիմա ես սկսեմ ինձ ծեծել, կբռնեք, կհանգստացնեք, սուրճ կտար, ասեք խաղաղի, անորմալ բան է, մարդը իրան ծեծի, ուրեմն երբ որ մեկը կնոջը խփում է, ինքը այդ աննորմալ վիճակի մեջ է, ինքը չգիտի, որ ինքը մարմինն է իրա խփում, և այսպես երբ որ այս օրենքը մենք խախտում ենք, մեր ընտանիքից դուրս են գալիս փոխանակ լավ բարի քրիստոնյա մարդիկ, դուրս գան, դուրս են գալիս կայեններ, եսավներ, տարբեր տեսակի բաներ, երբ որ սրանք մեծանում են, փոքր են, մի քիչ դիմանում ենք, երբ որ սրանք մեծանում են,
տեսնում ենք, չենք կարող սրանց կարգավորենք։ Ես մեր ընտանիքներից է։ Եվ ես մենք ենք ցանը։ Սրա ձևը, մեթոդը, եղանակը, ոչ միայն զղջալնա, ոչ միայն խոստովանելնա, ոչ միայն փրկություն քտնել, խնդրելնա, ապա պիտի խոնարհվենք Աստծո առաջ, կարողանանք մեր սխալ, մեր թերի կողմերը շտկենք, մեր սխալները շտկենք, որպեսզի կարողանան ասել, որ մենք ապաշխարում ենք։ Ուրեմն ապաշխարություն չի նշանակում մենակ սխալը բերել Աստծուն։ Ապաշխարությունը խորհուրդ է, դա չի նշանակում զղջալ մեր արածների համար։ Ապաշխարությունը նշանակում է զղջալ մեր արածների համար, խոստովանել մեր մեղքերը և ամեն ինչն գործադրել նոր կյանք, նոր ձևով ապրելու և աստվածային պատվիրանների համապատասխան ընթանալու։ Տերը թող մեզ առաջնորդի։ Շատ տարօրինակ վերջ ունեցավ այս առակը, որտեղ Հիսուսն ասում է մարդու որդին հետ է գալու, հա, արդյոք հավատ գտնելու է, թե չէ։ Այսօր մարդ չկա համարյա, որ չհավատը, ում հետ խոսում ես, սա ոնց որ քրիստոնյան են, բայց երբ որ իրանց ապրած կյանքին ես նայում, ամաչում ես, որ այդ քրիստոնյա անունը դիմացին էդ վերցրելը, կամ հենց մենք վերցրել ենք։ Սա շատ անհարմար բան է, սա նշանակում է, որ մեր հավաքը փուչա, դատարկը և անիմաստը, սնոտի է։ Հիմա ինչ է դու զգալի։ Մի քանիսի համար, որոնք իրենց անձերի վրա վստահում էին, թե արդար են և ուրիշներին անարգում էին, այս առակը ասեց. Երկու մարդ գնացին տաճար աղոթքանելու, մեկը փարիսեցի, մյուսը մաքսավոր։ Փարիսեցին կայնել էր ու առանձին այսպես աղոթքաներ. «Ով Աստված, շնորհակալ եմ քեզնից, որ ուրիշ մարդկանց պես չեմ հափշտակող, անիրավ շնացող կամ այս մաքսավորի պես. Ապա շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում, բոլոր ստացվածքիս տասանորդը տալի»։ Նայք ինչ աղոթք է։ Այս աղոթքը մենք կարանք անվանենք ինքնագովերգման աղոթք։ Մեզ ձևի աղոթքները Աստծո առաջ զզվելի են։ Բայց չէ, որ դու հետի պարտավոր էիր անելու։ Ինչ թվարկում է, բայց բաներ չի թվարկում մարդը։ Մի տեղ նաված, որ աղոթքի ժամանակ ես չեմ կարա ինձ ուրիշի հետ համեմատել։ Այդ որ ասում է ծուր կշռաքար չունենաս, մեր Լևոնն էլ դրա մասին ճառեր ա գրել, չէ՞։ Սել ծանր հանցանքը, երբ որ կշռաքարը ծուրը։ Երբ որ ես գնում եմ խանութ, ես չեմ ուզում այդ խանութի կիլոյով կամ հասարակ վաճառողի մոտ, չեմ ուզում այդ վաճառողի կիլոգրամով առնեմ։ Ես ուզում եմ միջազգային ստանդարտ եղող կիլոգրամը, որ 1000 գրամը դրանով առեր կուրանեմ։ Ամեն մարդ իրա քաշը ունի։ Այն օրը մենք 3 կիլոգրամ բանան էինք առել, բերեցինք, տեսանք 2 կիլո 200 գրամ է։ Ձերքից չկտրվի, հա, էսի ինչ լրիվ հայկական քաշ է, հայկական կիլոգրամ։ Սա շատ վատ բան է, սա ամեցք է։ Հիմա, երբ որ ես կանգնում եմ աղոթքի Աստծո սուրբ ներկայության մեջ, շատ կարևոր է, մարդիկ էլ չկան, ես ինձ պիտի համեմատեմ Աստծո հետ, որ տիեզերքն ա ստեղծել։ Ես իմ կյանքի դրսևորումները պիտի համեմատեմ Աստծո հետ, որ եկավ երկրի վրա ապրեց։ Ես շատ լավ աղոթք եմ անում։ Վախ, վախ, վախ։ Հլը համեմատի քո աղոթքի կյանքը Հիսուս Քրիստոսի աղոթքի կյանքի հետ։ Էական հարցը սա։ Սա շատ կարևոր հարց է, որն է քո չափման միավորը։ Ինչ միավոր ես ընդունում չափելու համար։ Ես փարիսեցին շատ վատ բան արեց, մատով ցույց տվեց իրանց քաղաքում հայտնի մաքսապետին, հա,
Այսօր տես մարդիկ լիքն են, չէ՞, մեր քաղաքում։ Քանի մարդ մարդ, մենակ քեզ նայում, ասում ես մարդը քի ապրում։ Ես սրանից փող չեմ վերցրել։ Իրան թողես սաղին կսպանի, կթողի են մարդկանց, որոնք իրան փող են տալի։ Ես ձևի ա սրանց ուղեղը աշխատում։ Եվ այդ այլանդակ մարդուն ցույց ա տալի, ասում ես սրան նման էլ չեմ։ Ում հետ ա իրան համեմատում, իր կարծած վատ մարդու հետ, բայց հետաքրքիրն ի՞նչ ա, որ այդ փարիսեցին շատ մեծ սխալ թույլ տվեց։ Հենց այդ մաքսավորն էր, որին Աստված գովերգել էր։ Լսես, մաքսավորը ինչ տեսակ աղոթք անում։ Մաքսավորը հեռուն կանգնել էր, չէր ուզում աչքնել երկինք վերցնել, ապա իր կուրծքը ծեծելով ասում էր, Աստված ողորմի ինձ մեղավորիս, ես ձերքի ամենամեծ աղոթքն է, Աստված ողորմիր ինձ մեղավորիս, մեծ տիեզերական աղոթք։ Եվ այս աղոթքը, երբ որ ես մարդը արեց, Աստված նրան գովերգեց։ Ինչ ասում, ձեզ ասում եմ, սա այն մյուսից ավելի արդարացած իր տունը գնաց, ով որ իր անձը կբարձրացնի, պիտի խոնարհվի, ով որ իր անձը կխոնարհեցնի, պիտի բարձրանա։ Այս կյանքի մեջ մենք կարանք մեկին ասենք, ես այսինչից բոյով եմ, պահ, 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 էլ ինչ, հետո, հետո, բայց Աստծո հետ հարաբերության մեջ, հաղորդակցության մեջ, մենք ոչ մեկին պետք չհիշենք, հապա պիտի միայն Աստծո հետ համեմատվենք, թե կյանքով, թե գործերով։ Բայց մենք կարող ենք մարդկանց հիշել, այս հիշելը ինչ էր, հիշում եք, կոչվում է բարեխոսական աղոթք։ Հիշում եք այդ Աղքատ Ղազարոսի պատմությունը, հա՞, այս հարուստը աչքերը բացեց, մեկեր տեսավ, այս Ղազարոսը շատ լավ տեղ ա երկնքում, ինքն էլ այդքան էլ հարմար տեղ չէր, եվ Աբրահամին ասում է, ի՞նչ կլինի, ուղարկի Ղազարոսին, թող մի կաթիլ կաթասնի բերանս, ջուր բերի կաթասնի, ես տեղ տապակվում եմ ես տակությունների մեջ։ Եվ ես հարուստ մարդը շատ հիշում ա ինչ իրա բարեկամներին, այդ դժողքի աղոթք անում, ու Աստված լսում ա իր աղոթքը։ Մենք շատ անգամ ես բարեխոսական աղոթքին մատների արանքում ենք նայում, այ ինչ ասում, աղոթք, ասում Աստված, ինչ կլինի, ես Ղազարոսին ուղարկի, թող ախպերներ ունեմ, բարեկամներ ունեմ, թող գնա, նրանք պատմի, ստեղ ի՞նչ ա կատարվում։ Աբրահամը հիշում եք ինչ ասում, ասում է, կարիք չկա նրանց պատմելու, նրանք օրենք ունեն, մարգարեները ունեն, թող կարդան և տենան։ Չէ ասում ա, եթե մեռելներից մեկը հարություն առնի գնա, նրանք կհավատան, հիշում եք, Աստված ես մեղավոր պիղծ մարդու, դժողքում եղող մարդու աղոթքը լսեց, մեռելներից մեկին հարություն տվեց և ուղարկեց աշխարհ։ Եվ այդ մեռելը, մահացածը, որ աշխարհ եկավ, նրա անունը Հիսուս Քրիստոս էր։ Ինքը եկավ, ասեց, ես այն եմ, որ մեռա ու ահա կենդանի եմ հավիտյանս հավիտենից։ Ուրեմն այս հավատքը շատ կարևոր հավատք էր։ Եվ ես անկեղծ սրտով արած աղոթքները շատ էական աղոթքներ են։ Դրա համար մենք շատ կարևորում ենք, մեծ կարևորություն ենք տալի անկեղծ սրտով արված այն աղոթքներին, որոնք հավիտենական արժեք են իրանցից ներկայացնում։ Երկրորդ բանը, որ այսօր մտածել էի, որ ձեզ տեղեկացնեմ աղոթքի ժամանակ,
չի կարելի ուրիշի աղոթքը արհամարել։ Ոնակ բաներ կա, որ երեխեքի համար ծիծաղելի է, որ մենք լսում ենք աղոթքները, չէ՞, մազալու աղոթքը։ Բայց այդ երեխու կարիքը այդ պահին հետ է։ Մենք շատ լուրջ վերաբերվենք մասնավոր երեխաների կամ մեծերի, որոնք ավետարանը լավ չգիտեն նրանց աղոթքների։ Մենք մի հատ բարեկամ ունեինք, մեծ էր, 80 քանի տարեկան էր, Չեմայն կանչում էր նստածն կողքը, ասում էր ինչ կլնի, դու աղոթքարա, ես ասեմ ճիշտը, ամեն չգիտեր էլի։ Եվ Չեմայն աղոթք էր անում կամած, ասում էր ճիշտը ասում։ Այդ ճիշտը ասումով այդ աղոթքը դառնում էր իր աղոթքը։ Չի կարելի է, երեխա, ինքը նույն այդ 85 տարեկան մարդը, ճիշտ 5 տարեկան երեխա, որտեղ հաղաքը չունի, չի ունեցել։ Ես շատ վատ բան էլ ասեց։ Ասեցի, քահանա եկավ, ասեց, հաղորդություն կվերցնես, գիտես ինչ ասեց։ Ասեց, սաղ կյանքս ինձ սովորացրել է, որ քահանա շատ վատ բաներ ա կսում ձեռներին, կեղտեր ա կսում, որ այդ հացը դնի մարդկանց տերանը։ Ասեց, անենց 80 քանի տարի ներշնչվել եմ, որը տենց ա։ Եվ շատ դժվարանում էր այդ հարցերով։ Տեսեք ինչ մեծ երեխա է։ Մենք այս հավատքի հարցերով դիմացինին շատ պետք է հարգենք և պետք է աշխատենք օգտակար անել, որպես ինքը Քրիստոսը կարողանա գտնել։ Իսկ Հիսուսը, որ ասում էր շատախոս մի եղեք, այն մարդը, որ քեզ ուզում է համոզի, անընդհատ նույն բանը ասում է իր հետևի, չէ, Հիսուսն ասում է, դա չի անցնի, ավելի լավ է դու ասես, հայր, թող քո կամքը լինի։ Բայց ամեն օր թախանձելը շատ մեծ ազդեցություն ունի։ Մասնավոր Աստված մեզ սովորացնում է, որ ամեն բանի համար կարող ենք աղոթք անել, ամեն բանից առաջ կարող ենք աղոթք անել, անդադար աղոթք անել, չխոքնել, նույնիսկ աղոթքի մեջ հսկումներ անել, և այս բանի մեջ հսկեք կատարյալ հարատևությամբ, հորդորում էր Սուրբ Պողոսը։ Ուրեմն, երկու բան կարևոր էր, որ մենք հիշենք։ Եկեղեցին էս կարևոր շաբաթների մեջ մեր ուշադրությունը կենտրոնացնում է աղոթքի մեջ։ Աղոթքը երկու մաս ունի։ Առաջինը, մենք խոսում ենք Աստծո հետ, երկրորդ, մենք լսում ենք Աստծուն։ Մենք Աստծուն կարող ենք լսել երազով, տեսիլքով, ինչ գիտեք, չգիտեմ, մարդկաց են լսում բան։ Եվ ամենակարևորը, մենք Աստծուն խոսքը կարող ենք լսել Աստվածաշնչով, հանդարտ, խաղաղ, առանց պլան կատարելու, որ գլուխը պրծնեմ, հանդարտության մեջ ընդգրկենք Աստծո խոսքը և տենանք, թե մեր սրտին ինքը ինչ ասում։ Ուրեմն, Աստված շատ կարևորություն է տալիս թե Աստծո ձայնը լսելու և թե Աստծուն աղոթելու մեջ։ Այս բանը լսելն ու աղոթելը իրար հետ կոչվում են Աստծո հետ հաղորդակցություն։ Մենք հաղորդակցություն ունենք, հաշտություն ունենք Աստծո հետ մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի միջոցով։ Այսքանը։